TV-ին ներկայացնում է Ոչո քեզ կարևոր բան եմ ասելու Հլը մի րոպե ջած մի հատ ցեղապետին ասա որ մոսոն հեսա կգա Մոսոն հեսա կգա Մոս Բայեր պամուսներն ենք Կյանքս ես ինչ մտածեմ քեզ հետո ասեմ հա Ես ինչ ես թթված իմ ստալիշնի աղբեր Ցեղապետը ասում է որ ես ամուսնանամ Սիսիի հետ Հավա լավ բան ասում Այմա ես ես կբարձրացնեմ թե ինչքան լավ բանա ամուսնացած լինել Մոսո մի հատ դուրս արի գնա երեխեքին բեր տուն Կյանքս ուրեմն այսօրվա ճաշը պատրաստելու համար նա ինձ ինչա հարկավոր Մոս Ինի ծնունդը շնորհավոր քարանձավիկ ես Ես ուզում եմ ամուսնանամ քո հետ հենց հիմա։ Լուրջ ես ասում։ Հա, իմաս։ Կարեդարդի նոր սերիան դիտեք երեքշաբթի, ժամը 21:30-ին ATV-ի եթերում։